Ստորագրման ամբողջ ընթացքում ծափերը չդադարեցին Հայաստանը վերջապես լիազորված տնտեսական օպերատոր ունի։ Փառանցում ենք առաջին վկայականը, հուսով որոշ վկայականները կշտապում։ Երկրի առաջին լիազորված տնտեսական օպերատորը ճանաչվել Երևանի կոնյակի գործարանը։ Նոր կարգավիճակի շնորհիվ ընկերությունն իր ներմուծում արտահանումներն այսուհետև կիրականացնի արտահերթ ու առաջնահերթ ռեժիմով։ Բիզնես հյուրերին խոստացավ անձամբ Պեկինի նախագահը։ Սրանով պետական եկամուտների կոմիտեն եւ ավելի լայն կառավարությունը իր որդեգրած քաղաքականության կարևորագույն կետերից մեկն է իրականացնում, որ օրինապահարկ վճարողը որևէ խոչընդոտի չպետք է հանդիպի եւ օրինապահարկ վճարողները պետք է օգտվեն պարզեցված ընթացակարգերից։ Պարզեցված ընթացակարգերը ԼՏՕ-ների համար սահմանված են Հայաստանի ու ԵԱՏՄ օրենքներով։ Առավելություններից առաջինը Բագրատաշենը լինի, թե այլ մաքսակետ, այս տնտեսվարողների բեռնատարներն անցնելու են նոնստոպ առանց կանգառի։ Որևէ հերթեր, որևէ մաքսային մարմնի կողմից լրացուցիչ հսկողական գործիքներ լիազորված տնտեսական օպերատորի նկատմամբ չեն իրականացվում։ Ավելին, լիազորված տնտեսական օպերատորը իրավունք ունի ունենալ իր նշանները, այսպես կոչված, լիազորված տնտեսական օպերատոր նշագրումով, որոնք կարող են փակցվել տվյալ տնտեսական օպերատորի տրանսպորտային միջոցների վրա եւ որոնք տեսանելի կդարձնեն այդ կազմակերպությանը։ Խնդիր ծագելու դեպքում ԼՏՕ-ի կոնտակտային անձը հարցերը կարող է լուծել Պեկից հատուկ իր հետ կապի պատասխանատու նշանակված աշխատակցի հետ, բայց սա էլ ամբողջը չէ։ Արտահանվող ապրանքը կկարողանան ֆուր բարձել հենց իրենց պահեստում, ներմուծած բեռն օգտագործել մինչև մաքսազերծելը։ Կարգավիճակի ընձեռած հնարավորություններով բիզնեսներին փորձում են ոգևորել կոմիտեից։ Եթե գործող կարգավորումների համաձայն ոչ լիազորված տնտեսական օպերատորները ապրանքների ներմուծման ժամանակ ապրանքները տեղափոխում են սկզբում ժամանակավոր պահպանման պահեստներ, որտեղ մնում են մինչև մաքսային ձևակերպումները, ապա լիազորված տնտեսական օպերատորները կարող են ապրանքները տեղափոխել իրենց տարածք, խնայելով և ժամանակ, և ֆինանսական միջոցներ, և հետո նոր մաքսային մարմին ներկայացնել հայտարարագրեր, նույնը վերաբերվում է արտահանմանը։ Մաքսային պահեստներում որքան գումար չեն վճարի գնալ գալու ու թղթաբանության վրա, ինչքան ժամանակ կտնտեսեն, հաշվարկ չեն արել, կոնկրետ թվեր չունեն։ Զրույցին անկեղծացավ ընկերության ղեկավարը, վստահ է սակայն, որ շահած են դուրս գալու։ Հստակ է, որ կրճատվելու է և ժամանակը, և ռեսուրսը, որը որ ծախսում ենք այսօր գործընթացները կազմակերպելու համար։ Լիազորված տնտեսական օպերատոր կարող են դառնալ այն ընկերությունները, որոնք ավելացված արժեքի հարկ վճարող են, այսինքն գործում են հարկման ընդհանուր դաշտում։ Մաքսային իրավախախտում չունեն, ունեն տարվա կտրվածքով արտահանման ներմուծման առնվազն 10 հայտարարագիր։ Մաքսազերծումներն անում են առաջին մեթոդով։ Հնարավոր խախտումների մասով Պեկում խնդիր չեն տեսնում, տեխնիկան ու տեխնոլոգիաները հիմա թույլ են տալիս բիզնեսին հեռակա անտեսանելի հսկել, այնպես որ ընտրությունը տնտեսվարողինն է, փորձել զարտուղի ճանապարհներ, թե մաքուր աշխատել եւ օգտվել արտոնյալ ռեժիմից։ Եթե հարկ վճարողը իր համար ընտրի օրինապահության ուղին, այսինքն որոշի, որ պետք է պետության հետ հարաբերություններում ազնիվ լինի, ուշ թե շուտ այդ ժամանակը գալու է, այսինքն որևէ խոչընդոտ չկա, որևէ ընկերության համար օգտվելու այս համակարգից։ Այս պահին եւս 3 ընկերություն Պեկին դիմել եւ ստուգումներ է անցնում լիազորված տնտեսական օպերատորի կարգավիճակ ստանալու համար։ Հերմինե Բաղդասարյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։